Դեռևս երկու ամիս առաջ Լուսավոր Հայաստան խմբակցությունը ներկայացրել էր նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության իրավաչափությունը քննարկելու վերաբերյալ որոշման նախագիծ, որը սակայն չքննարկվեց խորհրդի նիստին քաղաքական մեծամասնության չներկայանալու պատճառով։ Ազգային ժողովի հերթական նստաշրջանի օրակարգում նույնպես նախագիծը չընդգրկվեց 37 կողմ 76 դեմ ձայներով ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը հրաժարվեց քննարկել միջազգային իրավունքի խախտմամբ ստորագրված փաստաթղթի իրավաչափությունը։ Ես փաստաթղթում մեկ կետ է մնացել, որ դեռևս կենսագործված չէ, եւ մենք առաջարկում ենք օգտագործել այդ հնարավորությունը, այդ կետը քննարկել այս դահլիճում, այս ամբիոնից։ Խոսքը վերաբերում է ռազմագերիներին հետ վերադարձնելու հանգամանքին, եւ ես կոչ եմ անում իմ գործընկերներին հերթական առիթը օգտագործեն, որ այս ամբիոնից այս հարցը բարձրացնենք, ընդգծելու համար ռազմագերիներին պատանդ պահելու միջազգային իրավունքի ակնհայտ խախտումը, որը հանցագործություն է Ադրբեջանի կողմից, եւ եւս մեկ անգամ միջազգային հանրությանը կոչ անելու հնարավոր լծակները օգտագործել, որպեսզի վերադարձնենք Ադրբեջանին դեպի նորմալ միջազգային իրավունքի պահպանման միջավայր, եթե իհարկե դա հնարավոր է։ Ես գիտեմ իմ գործընկերները այստեղ ելույթ կունենան եւ կասեն, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի հետ կապված մենք իրավական խնդիրներ ունենք, սահմանադրության հետ կապված իրավական խնդիրներ ունենք, բայց այստեղ խոսքը վերաբերում է մի քիչ ավելի լայն մտահորիզոն ունեցող եւ լայնախոհ մտածմունք դրսեւորելու մասին եւ օգտագործելու քաղաքական հնարավորությունը, խնդիրը եւս մեկ անգամ բարձրաձայնելու ուղղությամբ։ Նախագիծը ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում արժանացել է բացասական եզրակացության, ինչն էլ հիմնավորվել է նրանով, որ ազգային ժողովն այս հարցի իրավաչափությունը քննարկելու լիազորություն եւ ընթացակարգ չունի։ Իշխանությունը հրապարակել է ճանապարհային քարտը պատերազմի հետևանքներից հետո առաջացած իրավիճակը հաղթահարելու հետ կապված, եւ առաջարկվել է նաեւ բոլոր քաղաքական ուժերին ցանկության պարագայում քննարկել այդ ճանապարհային քարտեզը իրականացնելու ուղղությամբ յուրաքանչյուրի դերակատարումը կամ նպաստը, եթե նման ցանկություն լինի։ Ավելին, ընդդիմության կողմից հնչեցվող այն թեզին, որ իշխանության լեգիտիմությունը ճշգրտման անհրաժեշտություն ունի, մենք դրա հետ կապված որևէ առարկություն չենք ներկայացրել եւ նշել ենք, որ պատրաստ ենք արտահերտ ընտրությունների հետ կապված քննարկումներ ունենալ եւ ձեռք բերել, այսինքն այդ առումով քայլերի հերթականություն մշակել։ Հիմա ինչ է անում Լուսավոր Հայաստան խմբակցությունը, ասում է՝ դնենք այդ ամբողջը մի կողմ, եկեք քննարկենք միայն այս նախագիծը եւ մեր օրակարգով։ Այդպես չի լինում։ Եվ հետեւաբար ձեր առաջարկը, որքան էլ որ դուք պնդեք, որ խնդիրների լուծմանն է ուղված եւ լարվածության թուլացմանը, այս իմ շարադրածի հետ շարադրածով կարելի է եզրակացնել, որ ձեր գործողությունները ոչ թե միտված են խնդիրների լուծմանը եւ լարվածության թուլացմանը, այլ հակառակը՝ լարվածության էսկալացմանը։ Ուստի իմ քայլը խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն։ Շրջանառության օրակարգ մտցնելուն։ Իմ քայլը Դաշինքի խմբակցության ղեկավար Տիկին Մակունցը ինչ է ասում։ Ասում է, քանի որ առաջին կետում գրված է, որ պարտության սիմվոլ վարչապետը պետք է հեռանա, հետեւաբար մենք չենք կարող մնացած կետերն էլ դրա հետ քննարկել։ Ես առաջարկում եմ ընդունել օրակարգ, դուք եկեք ասեք, որ չպիտի հեռանա վարչապետը, շարունակեք քննարկումը։ Ինչ կա դրա մեջ, որ ասենք, այդ առաջին կետը այդքան ահասարսուռ կետ է, որ զուտ դրա պատճառով դուք ուզում եք տապալեք այս նախագիծը։ Ինչ վերաբերում է լարվածության թուլացմանը, ժողովուրդ, մենք դատապարտել ենք պատգամավորների նկատմամբ բռնությունները։ Մենք ասել ենք սխալ է գնալ, ասել գորալ դավաճան, մենք ասել ենք պետք չի ձվերով խփել, մենք ասել ենք պետք չի սահմանադրությունից դուրս որևէ գործողություն անել։ Հիմա սահմանադրության ներսում եղած գործողությունները մերժում եք դուք։ Իմ քայլը Դաշինք։ Ինչ եք դուք ուզում։ Ուզում եք այդ սահմանադրական հունից հանեք պրոցեսները։ Ձեր այս քվեարկությամբ դուք սահմանադրական հունը փոխում եք, հանում եք այդ հունից։ Քվեարկություն։ Կողմ 37 դեմ 76 ձեռնպահ մենք որոշումը չի ընդունվել։
Մերժվեցին եւս երկու կրկին Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին եւ պետական նպաստների մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Նախագծերով առաջարկվում էր դրամական օգնություն տալ ռազմական գործողությունների բերումով եւ խաղաղ պայմաններում գերության մեջ հայտնված եւ անհետ կորած պարտադիր եւ պայմանագրային զինծառայողների զորահավաքային զորակոչով զորակոչված եւ կամավորագրված անձանց ընտանիքի անդամներին և պետական նպաստ ծահմանել գերության մեջ հայտնված քաղաքացիական անձանց ընտանիքներին։ Քաղաքացիական անձանց գերի ընկնելու պարագայում որևէ փոխհատուցում, որևէ կերպ հիմա նախատեսված չէ։ Արդյունքում կարող ենք ասել, որ ինչ որ կերպ կան կարգավորումներ այս ոլորտում, բայց դրանք արված են այսպես դզել փչելու մեթոդով, կարելի է այսպես ասել, մենք առաջարկում ենք հիմնարար փաթեթ, որով բոլոր քաղաքացիները, ովքեր ընկել են, հայտնվել են գերության մեջ կամ համարվում են անհետ կորած, կստանան նրանց ընտանիքները 200 000 դրամի պետական աջակցություն, իսկ քաղաքացիական անձանց կողմից կառավարությունը կսահմանի ուղղակի նպաստ։ Պաշտպանության եւ անվտանգության մշտական հանձնաժողովն այս նախագծերին նույնպես բացասական եզրակացություն էր տվել, այն հիմնավորմամբ, որ կառավարության կողմից արդեն իսկ սահմանված են սոցիալական ապահովության երաշխիքներ։ Խոսքը կառավարության կողմից դեկտեմբերի 10-ին ընդունված Ադրբեջանի կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հետևանքով անհայտ կորած զինծառայողների ընտանիքների անդամներին տրվող աջակցության որոշման մասին է, որը չի վերաբերվում նոյեմբերի 9-ից հետո գերության մեջ հայտնված կամ անհայտ կորած անձանց ընտանիքներին, նրանք որևէ աջակցությունից չեն կարողանա օգտվել։ Ինչևէ, 39 կողմ 74 դեմ ձայներով նախագծերը չընդգրկվեցին ազգային ժողովի օրակարգ։ Աննա Դեմիրճյան, Մարի Մանուկյան, Armnews։